Դիոշ ողորմությամբ ուզում եմ սա մասին խոսենք, որ մենք պետք է Աստծո խոսքը հասկանանք։ Բայց շատ ժամանակ մարդ ուզում է ինքն իրենով հասկանալ, այո, շատ խոսքեր կա, որ մենք կարող ենք կարդալ եւ հասկանալ։ Բայց խոսքեր կան, որ անհնար է, որ մենք մեզանով հասկանանք, ասենք մեզ օգնություն է պետք, եւ Աստված այդ օգնությունը տվել է, ինչպես Եփեսացի ների ուղված 6-րդ գլխում, ասում է, Աստված տարբեր պարգևներ է տվել, որպեսզի խոսքը հասկացնեն իր ժողովրդին։ Հիշում եք ներքինին, երբ որ եկել էր Երուսաղեմ Աստծուն երկրպագելու, ներքինին, ասենքն արդեն Սուրբ գրքում ճանաչում է որպես հատուկ անձ արդեն, որտեղ շեշտված է, եւ ասում է, երբ որ կարդում է Եսայի մարգարության խոսքը, գրքից այդ խոսքերը չէր հասկանում, Աստված Ֆիլիպոսին ուղարկեց, որպեսզի նրան հասկացնի, կամ հենց շատ ամբողջ Աստվածաշնչում տես է, Դանիելը, մյուս մարգարները լսում էին, չէին հասկանում, անգամ Աստված հրեշտակ էր ուղարկում, որպեսզի հասկացնի խոսքը։ Դրա համար մենք պետք է ուշադիր լինենք, այդպես չի, որ մենք հպարտ լինենք, ասենք, դե ես կհասկանամ, ինձ պետք չի, ոչ մեկի բացատրություն էլ պետք չի, որտեղ տեսնելին շատ ենք հանդիպել, ասում է, գիրքը ունեմ, կարդում եմ, ոչ մեկի կարիքը չունեմ։ Եթե այդպես, ասենք, այդ մարդը չի հասկանում, որ Աստծուն է սխալ հանում, ասենք, Աստված կարծես սխալվել է, որ պարգևներ է տվել, որ խոսք հասկացնեն։ Այդ մարդը առաջին հայացքից Աստծուն սիրող կամ Աստվածապաշտ է երևում, բայց իրականության մեջ, որ նայում ես, ինքը հակառակում է Աստծո ծրագրին, Աստծո գործին, որ կարծես զուր է Աստծո այդ աշխատանքը, որ մարդկանց իր ժողովրդին հասկացնելու համար պարգևներ է տալիս։ Դրա համար մենք պետք է ուշադրություն դարձնենք, ուրեմն ես ուզում եմ կարդալ սկզբից հենց երկրորդ թուղթ Պետրոսի երկրորդ գլուխ առաջինից երրորդ խոսքերը, Պետրոսը զգուշացնում է, եւ ամբողջ Աստվածաշնչի մեջ հենց զգուշացում կա։ Կարող եք հիշել, օրինակ, զգուշացումները ինչի մասին էին։ Սուտ մարգարների, սուտ վարդապետների, սուտ Քրիստոսների, սուտ սրտից, հա, որ կարող է խաբել մարդուն։ Էլ չար ընկերակցությունից զգուշ լինեն, ինչու։ Այո, կարող է սխալ ճանապարհ դնել մարդուն առաջ չար ընկերակցությունից, չի ասում ընդհանրապես ընկերներից, չէ, չար ընկերակցությունից, ինչու է չար, որովհետև մարդուն կարող է խաբել, էլի արմատում ընկած է նույն գործոնը, սենց ասած խաբելությունը, որ այդ ընկերակցությունն էլ կարող է խաբել չար ընկերակցությունը, քեզ շեղել ճշմարտությունից, էլի սուտ ճանապարհով տանել, դե լավ, անցնենք առաջ։ Ունեմ ուզում եմ կարդալ Պետրոսի հետ երկրորդ գլուխ առաջինից երրորդ խոսքերը, ասում է, սուտ մարգարներ էլ կային այն ժողովրդի մեջ, ինչպես ձեր մեջ էլ պիտի սուտ վարդապետներ լինեն, որ ներս կմցնենք որսական հերցվածողություններ։ Կշարունակեմ, իհարկե ուշադրություն դարձրեք, կային սուտ մարգարներ այն ժողովրդի մեջ, վերում խոսում է որ ժողովրդի մասին, ասինքն այն ժողովրդի, որ Մոսեսի ձեռքով, ասինքն Իսրայել ժողովրդի մասին, որ հիմնականում նրանց խաբելու միջոցը սուտ մարգարների գործն էր, որ պետք է սուտ մարգարները գան, եկել էր, ասինքն, բայց հետո ասում է, պետք է լինեն, ուշացում դարձրեք, մարգարություն, այսինքն հայտնություն է, որ Պետրոսի միջոցով Աստված տալիս, ասում է, ինչպես ձեր մեջ էլ պիտի սուտ վարդապետներ լինեն, չի ասում կան, այն ժամանակում, որ ինքը գրում էր, ասենք դες չէր, չկային սուտ վարդապետներ հլը, երբ որ ինքը գրում էր, գուցե խոսքը չհասկացող կամ սխալ մեկնող որևէ չափով կա, բայց դեմներ առնում, բայց
սուտ վարդապետներ հենց սա է, որ ոնց որ սուտ մարգարեն հենց արմատից ինքը ստի վրա, այսինքն աստուց չի եւ խոսում է բաներ կարծես աստուց, խոսքեր, հայտնություններ, թե անցյալի, թե ներկայի, թե ապագայի մասին, որպես թե աստուց է խոսում, բայց աստուց չի։ Այդտենց է սուտ վարդապետներ պետք է լինեն, որ կարելի ասել հին կտակարանում այդքան վարդապետական գործ չկար։ Հին կտակարանում այդպես խոր ուսուցումներ չկար, որ ընդհանրապես ասում էր, որ այսպես պետք է, օրենք էր, մի գողացի, մի շնացի, կամ ծնողին պատվի, ասենք պետք չէր, որ մեկը գար եւ ասել նոր օրենք, ասել մարդիկ նայեն, որ գրքում գրած չկա, թեգուզ այդտենց էլ են խաբում իրենց ցանկությունով ծռմռում են, բայց դա կարելի ասել այնքան վարդապետական չէր կոչվում, բայց այստեղ ասում վարդապետներ էլ կլինեն, վարդապետներ, որտեղ նոր կտակարանը հիմնականում վարդաուսուցման վրա է, ամենաբարդ աստվածաշնչի մեջ եղած գործը վարդապետական գործն է, դրա համար ասում են, որ կմցնեն կորստյան հերթացողություններ եւ ուրանալով այն տիրոջը, որ իրենց գնեց, իրենց վրա շուտահաս կորուստ կբերեն։ Հիմնականում շեշտը դրվում է ինչի վրա, իրենց վարդապետության հիմնական գիծը սա է, որ ուրանան տիրոջը, այն տիրոջը, որ իրենց գնեց, ասինքն անգամ սա վերաբերվում է հավատացյալներին, աստծուն ուրացած, ասում ուրանալով այն տիրոջը, որ իրենց գնեց, ասենք սրանք ժամանակին գնվել են, եղել են Հիսուսի ասենք սեփականությունը, Հիսուսն անց համար Տեր է ճանաչվել, ուշացում դարձնում եք, ուրանալով այն տիրոջը, որ իրենց գնել էր, ասենքան Հիսուսն անց ճանաչել է, որ ես իրա սեփականությունը, փրկել էր, գնել էր, բայց նրանք ուրացան, թողեցին, չընդունած մարդուն չեն ասում ուրացան, կամ ոչ հոգևոր մարդը չի էլ իմանում վարդապետությունները, որ մեկ էլ մտնի մեջը ծառմարի, Դանիելի մարգարեան մեջ ասում է, հերցուածողությունը, այսինքն ովքեր են անելու, ուխտը թողածները, մտել են ուխտի մեջ, գիտեն, եւ իրենք ինչ որ պատճառով, այսինքն այնտեղ ասում է ագահության պատճառով ավելի շատ կուրանան տիրոջը եւ կծռմռեն տիրոջ վարդապետությունը, ասում է, եւ շուտահաս կորուստ կբերեն իրենց վրա, եւ շատ մարդիկ կհետևեն նրանց կորստյանը, ցավալի է, շատերն էլ կհետևեն, այնպես չի ասում, որ հենց մենակ իրանք իրենց են վատություն անելու, իրենք իրենց վատություն անելու են, բայց շատերն էլ այդ չարիքին կհետևեն, իրանք էլ իրենց վատություն կանեն նրանց հետևելով, եւ ասում է, որոնց պատճառով ճշմարության ճանապարհը կհայհոյվի, նորից շեշտը դրում է հավատացյալների վրա, այսինքն եթե մի անհավատված բան է անում, ոչ մեկ չի հայհոյում տիրոջ ճանապարհը, չեն ասում, որ ասենք այս մարդը գնաց գողություն արեց, բան տնկավ կամ ես ինչ արեց, ու սկսեն տիրոջը անպատվել, տիրոջ ճանապարհը ավետանի, բայց ում պատճառով է հայհոյում, ով որ եղել է դրա մեջ ու հիմա վատ ճանապարհ է գնում, հավատացյալ իրեն ճանաչեցնել է տվել, ինչպես որ ասենք ժամանակներ առաջ, մի քան տարի առաջ, մի քանի հոգու հետ խոսք եղավ, ասենք նրանք եկեղեցում էին, ճանաչվում են շրջապատից որպես հավատացյալներ, մանավանդ, այ հիմա պետք է զգուշ լինեն հավատացյալները, մանավանդ
այդ ինտերնետային կայքերում իրենք իբր դավանում են, որ իրենք հավատացյալ են, օգտագործում են մեր եկեղեցու ասենք սիմվոլները, կամ ասենք խորհրդանիշները, աստո խոսքերը, ցույց են տալիս, որ պատկանում են այս եկեղեցուն և միևնույն ժամանակ խառնում են այդ քաղաքական գործերին, հայոյում են շատ պաշտոնյաների, հայոյում են շատ մարդկանց, որոնք որ քաղաքական գործի մեջ են։ Մի քանի անգամ ասեցինք, իհարկե Տերը հեռացրեց դրանց, ասենք դուք փորձություն եք եկեղեցու համար, ոնց, դուք ձեզ ցույց եք տալի, իբր պատկանում եք այս եկեղեցուն, բայց անպատվում եք այն մարդկանց քաղաքական այրերին, որոնց մասին ինչ-որ բան գրվում է։ Անգամ ասեցինք, շատերը կարող են գրել, գուցե սուտ են գրում նրանց մասին, չափածուծված է նրանց մասին եղած այդ վկայությունը, այս արեցին, այն արեցին, այն արեցին, գուցե սուտ է, զրպարտություն է, դուք առանց ապացույցի, առանց փաստելու այդ մարդկանցը, ես չեմ ասում, փաստվի նոր հայոյ են, բայց քաղաքավարի հայոյում են, սա մեղք է նախ, որ դու չես ճանաչում նրան, վկայողին էլ չես ճանաչում, որ նա մասին վատ է վկայում, միաբանվում ես այդ ստին, ավելի հավանական է, որ սուտա, որտեղ եթե այդպես է, բացահայտված է, ուրեմն թե ուրիշները, ոնց ասած, պետական մարդիկ դրանցով զբաղվեն, սա չի թողվի ձեզ, որ դուք հայոց եք, այդպես իբր դատ եք անում։ Երկրորդն էլ, դուք քանի որ ձեզ իբրև թե ճանաչեցել եք մեր եկեղեցու անդամ, ու չարություն եք անում, վաղ այդ հակառակությունն ու այդ հարցակումը բերելու եք եկեղեցու վրա, անմեղ քույր եղբաների վրա, որոնք ձեր գործին մասնակից չեն։ Ինչու են դուք այսպիսի բաներ անում։ Իբր զղջում էին, ներողություն էին խնդրում, մեկ է տեսել նորից անում էին, նորից ժողովուրդը գալիս էր, բողոքում էր եղբաներին, քույրերին, որ այս մարդիկ նորից այսպես բան են արել, այս բաները, ու անգամ շատ անգամ նրանք ուրանում էին, իբր չեն արել, արդեն մարդիկ նկարում էին, այդպես բերում էին, ցույց էին տալիս, որ հեսա, փաստում են, որ նրանք խառնվել են այն բաներին, որի մասին չգիտեն։ Ուրեմն մենք պետք է զգուշ լինենք, որ այո, չընկնենք այդ մարդկանց հետևից գնանք, այստեղ պարզ ցույց է տալիս, որ սուտ վարչապետություններ, ուսուցումներ անողները, նրանք հավատացյալ մարդիկ են, տիրոջը թողած, սուտը պարզ ասում է, ուրանցել են այդ տիրոջը, որ իրենց վրա կորուստ բերեն, որ այն տիրոջը, որ իրենց գնեց։ Եվ ասում է, շատ մարդիկ հետևեն նրանց կորսին, որոնց պատճառով ճշմարտության ճանապարհը կհայտնվի, և ագահությունով իրենց մտքից նրանց խոսքերով շատ են, ասենք, ձեզ վաճառաշահության համար կօգտագործե, որոնց դատաստանը վաղուց պատրաստված է, պարապ չէ, և նրանց կորուստը չի ննջում, այսինքն նրանց չի, որ անտեսվելու է նրանց չարությունը, անգամ կորուստ են գնալու, և վաճառաշահության համար են անում, նրանց ինչ-որ շահերի համար են անում, հետևում իրենց շահը կա։ Ուրեմն, մենք պետք է ուշադրի լինենք, որ սուտ վարդապետներին, սուտ մեկնողների հետևից չգնանք։ Մանավանդ այս վերջերս դե տեսնում եք, որ անդադ իմ ուշադրությունը սրա վրա է, թե մարդը ինչպես է վերաբերվում Քրիստոսի հետ։ Ոչ թե միայն մեր այս տարածքում, այլ ընդհանուր, ինտերնետից նայում ես, շատերը ծածկված էին, շատերը կարող են մինչև մահ անգամ իրենց ցույց տալ իբր շատ սուրբ մարդիկ էին, գաղտնի էին չարություն անում, բայց հիմա մեծամասնության, հիմնական մասի մարդկության պատկերը վեր է հանում։ Մարդու ներքին աշխարհն էլ արտահայտվում է, ասենք, այդ ինտերնետային կայքերում։ Շատ էլ ծածկում էին իրենց ներքին վիճակը, բայց հիմա մենք տեսնում ենք իբր գաղտնի, բայց արտահայտվում են, Աստվածը տեսնում են, հրեշտակներն են տեսնում, նաև հիմնական մարդիկ, ովքեր իրենց ճանաչում են։
որ ինչ են անում։ Ուրեմն տեսնում եք, որ զգուշացնում է, այո, մանավանդ վերջին օրերի համար պատահական չի, մենք պետք է հասկանանք։ Շատ ժամանակ ասում են, օրինակ, որ չարախոսում են մարդկանց դեմ, որևէ մեկից, հավատացյալից, եղբորից կամ քույրերից կամ մեզնից, ոմանք են, ասենք ասած, ընդունում են այդ չարախոսությունը։ Կարո՞ղ դուք տանը նստած ասես, նա մեղավոր է, Հիսուսին էլ են մեղադրում, մինչև հիմա, բայց պետք է մեղադրանքը լինի իրավացի, մեղավոր է, մարդը միաբանվում է, չի զգում, որ իր վրա ինքը մեղ գործեց ընդունելով, եթե ես չեմ իմանում, Աստծո խոսքը ասում է, եթե դու առանց ապացույցի, առանց վկայի, առանց երեսառ-երես լինելու, ընդունում ես մեկին որպես մեղավոր կամ արդար, սա ճիշտ չի։ Ամեն ինչ պետք է բացահայտվի, ապացուցվի երկու-երեք վկայով ամենաքիչը։ Դա համար ասում, թեկուզ հեռուստացույցով շատերի մասին վատ են խոսում, անգամ իրար հակառակ բաներ են խոսում, նույն մարդու համար, մեկը արդարություն է ներկայացնում, մեկը մեղքն է ներկայացնում, Աստված գիտի ով է, այդ դատաստանը մեզ չի թողել, մեղավոր է Աստծուց չի փախնի կդատվի, արդար է Աստծուց կպարգևատրվի, բայց շատերը միաբանվում են չարախոսներին, ստախոսներին և իրենց վրա մեղք են բերում առանց հասկանալու, առանց դու զուր տեղը, առանց ոչ մի չարություն անելու, ընդհանրապես միաբանվեցիր ու քեզ խառնեցին դրանց չարությանը, բայց դու ասես քեզ չես խղճում, դենց ասած, ինչ ես զուր պատիժ բերում, ինքդ իրականության մեջ ոչ մի բան չես արել հանցանք, բայց ուրիշի չարությանը միաբանվելով, հավանելով դու դառնում ես այդ մարդը, Սուրբիքը սա է ասում, ոչ թե միայն գործողներ, այն նրանք էլ, որ հավանում են նրանց արածին, չարախոսում է մարդը առանց ապացույցի, մարդիկ էլ հավատում են, դե հավատացեք, հետո դատաստանի ժամանակ տեսնեք, այնքան կզղճան այդպիսիները, որ զուր տեղը միաբանվել են չարախոսության, կամ սատանայի համար սա է ասում, ասում է երկնքից ընկավ ով, մեր վիշապը, հետո մեր եղբաների չարախոսը, մի հատ էլ բնութագիր կա, գիշեր ցերեկ չարախոսում է նրանցից, տեսնում մարդիկ կան, գիշեր ցերեկ նրանց գործը միայն չարախոսությունն է, սրանից էլ պետք է հասկանաս, Աստծո մարդ չի, չարի մարդ ա, ուր եմ սրան լսում, ինչքան հանդիպի պիտի չարախոսի, սուտ ասի, զրպարտի, հետո լինում են մարդիկ, որ ասում են, բայց դա ապացուցված է, ասում, ես ինչն ասե, կարող եմ ինչը սուտ ասե, քիչ մարդիկ են մեղադրվել, դատվել, մանավանդ սովետի ժամանակում զրպարտվելով, հիմա ասես չի, որ մեր ձեռով, քո ձեռով դատվի, բայց դու քո սրտում իրան դատում ես, Տեր ասում է, մի դատեք, որ չդատապարտվեք, ումն է ասում սա, այո, բոլորին ասում է, բայց բոլորս որ դատավոր չենք, բայց եթե դատավոր չենք, պետք է մտածենք, լավ ես դատավոր չեմ, բայց ինձ էլ է ասում, մի դատիր, որ չդատապարտվես, նշանակում է իմ կյանքում դատելու պահեր կան, որ Տերը ինձ էլ է ասում, մի դատիր, քեզ էլ ասում, մի դատիր, ես դատելը սա է, որ մարդուն մեղադրում են, անգամ արժանացնում են, ասում են, նա մահվան արժան է, չէ, կամ իրան տեղն էր, նա պետք է պատժվի, չգիտեմ, նա պետք է կտոր-կտոր անեն, օրինակ մարդ կնանիք, չէ, լավ դատում են, սա դատել է, այսինքն դու որոշում ես արդեն, ուշացում դարձեք, դատավորը երբ որ դատում է, նա դատը չի իրականացնում, նա դատում է իրականացնում արդեն ուրիշ, ասենք դահիշներ, ասենց ասաց առաջվա լեզվով, չէ, ասում է կահանձնի Տեր Հիսուս ասում է,
քես դատավորի մոտ կտանի, դատավորը քես կդատի, դաշն էլ իրագործի հետ։ Հիմա դաշը պարտադի չի, տապորը ձեռը վիզը կտրի։ Միշտ դաշն էլ տարբեր են, կարը սիրում կանդալ են, տանեն, կսեն բան։ Դատավորը որոշեց, բայց տանողը, իրականացնողը, ուրիշ մի կազմակերպություն է, սենց ասած կամ ուրիշ մի խումբ է։ Նմանապես դու դատավորի դեր ես տանում, չես իրականացնում, ասես նա արժանի է, որ կտոր կտոր լինի, ուղղակի քո խոսքը կատարող չկա, բայց դու դատեցիր, հիմա դեր ասում մի դատիր, որ չդատվես, Աստված ձեզ օրհնի, ուրեմն զգույշ եղեք, հիմնականում որ դուք ձեր բերանով ասեցիք շատերդ, ամենաշատ զգուշացումները սրա մասն է, սուտ վարդապետներից, սուտ մարգարեից, սուտ քրիստոսներից, սուտ եղբայրներից, սուտ մշակներից, չար մշակներից, հիմնականում է ստություն անով, բայց կա ասում, անգամ ասում, սուտ եղբայրներից, որ շատերը ճանաչում են, թե հավատացել են, բայց իրականության մեջ նրանք հավատացել չեն, այդ անունը կրել են իրանց վրա, եղբայրներ, քույրեր, բայց նայում ես, Աստծո մարդու բնութագիր չունի։ Եվ հետաքրքիր է մի տեղ կարդամ, որ այսօր շատ շատեր, որ ասես դուք հաճախակը լսում եք, ես ուշացում եմ դարձնում ինչի վրա, թե այդ ինտերնետային կայքերում ինչ է կատարում հավատացյալների հետ, որ շատերը տարված են վկայություններով, ասինքն բժշկություն է լավ, հրաշք է լավ, նշան է լավ, տեսիլք է լավ, մարգարություն է լավ, այս բաների վրա են։ Կարծում եմ Հայտության 12-ի 7-ից 11 ասում է, եւ պատերազմ եղավ երկնքում, Միքայելը եւ նրա հրեշտակները պատերազմին վիշապի հետ, պատերազմեցին վիշապի հետ եւ նրա եւ պատերազմեց վիշապը նրանց հետ իր ամբողջ զորքով, զորքերով, զորքեր, հոգնակի ասում, հետաքրքիր է, ես էլ պետք է ուշացում դարձնենք, ոչ թե զորք ունի, զորքեր ունի, զորքեր, շատ շատ ներգրավված, սենց ասած զինվորներ ունի, որոնցից են, այդ երկնային էակներից առաջված Աստուծ բարի ստեղծված հրեշտակները, որ դարձան դևեր, երկնային էակներ, նաև մարդիկ, սատանայի զորքի, սա վիշապ ասինքն սատանան է, սատանայի զորքի մեջ ներգրաված են այսօր երկրի վրայի շատ մարդիկ, երկրավոր մարդիկ, և ինչ ասում, Եվ ասում են նրանք, ասենք վիշապը եւ իր զորքերը չդիմացան, չկարողացան դեմ կենալ եւ ոչ էլ տեղ գտնվեց նրանց համար երկնքում, ամբողջը նրանց համար երկնքում տեղ չգտնվեց, եւ վայր քցվեց մեծ վիշապը այն առաջին օձը, որ բանսարկու եւ սատանայի կոչվում, այն բովանդակ աշխարհը մոլորեցնողը վայր քցվեց երկրի վրա, Եվ իր հրեշտակներն են իր հետ վարկ ցվեցին, եւ մեզ ձայն լսեցի, որ ասում էր երկնքում, հիմա փրկություն եւ զորություն եւ թագավորությունը եղավ մեր Աստծուն եւ իշխանությունը եղավ նրա օծյալին, որ վարկ ցվեց մեր եղբայրների չարախոսը, որ չարախոսում է նրանց Աստծո առաջին ցերեկ եւ գիշեր, ասինքն եղավ Աստծո օծյալին իշխանությունը, հիշում եք, որ Տեր Իսուսը հարություն առավ, ինչ ասեց, ամեն իշխանություն ինձ է տրվել, այո, որ Հիսուսին տրվեց, ասի օծյալը Հիսուսի մասին է, նրան տրվեց ամեն իշխանություն, երկնքում եւ երկրի վրա, եւ երկնքում վիշապին տեղ չգտնվեց, իր զորքերն էր, ոչ իր, ասինքն իր հրեշտակները, ոչ էլ են մարդիկ, որոնք վերջ-վերջո մարդկանց տեղը պետք է լինի երկնքում, ոչ էլ են մարդիկ կգնան երկինք, ովքեր որ նրան հետևում են։
բայց բնութագիր ինչպիսին է, չարախոսը գիշեր ցերեկ չարախոս մեր եղբաներից, Աստծո առաջին, բայց հետաքրքիր է, Աստծո առաջին, Աստծո աչքերի առաջ, նաև Աստծուն էր իբր թե ներկայացնում չարությունները, այն մարդիկ, որոնք որ չարություն են անում, նա ներկայացնում է, բայց նաև ներկայացնում է հավատացաններին, որպեսզի Աստված նա չընդունի, եւ ոչ թե միայն սա Աստծո առաջանում եւ սուս է, այլ նաև աշխարհում մարդկանց մեջ է չարախոսում, որ չարախոսում են նրանց Աստծո առաջին գիշեր եւ ցեր, եւ նրան մարդիկ, այսինքն այն մարդիկ հաղթեցին, ովքեր եւ նրանք հաղթեցին նրան, որ ովքեր Աստծուն հատում, Գարի Արունով իրենց վկայության խոսքով եւ չսիրեցին իրենց հոգի մինչեւ մահ։ Ուշացնում դասեք, ինչ որ մարդիկ գտնվեցին, որ հաղթեցին վիշապին էլ, իրա զորքերին էլ, երեք բան է վկայում, Գարի Արունով երեք բան է դետալ է ցուցտալիս, Գարի Արունով իրենց վկայության խոսքով եւ չսիրեցին իրենց հոգի մինչեւ հիմա։ Հիմա ես որ ասում եմ, ուշացնում եմ դարձնում, թե հավատացյալները ինչով են զբաղված, այս մարդը բժշկվեց, այն մարդը բժշկվեց, այս մարդը բժշկվեց, եւ այնպես եղավ, որ սկսում եմ իրանց հետ խոսել, լավ, դուք ես ինչով եք տարված, ինչով եք ուրախացած, ինչով եք բավարարված, ինչով եք մխիթարված, ամբողջ ձեր ուշք ու միտքը, ձեր կայքերում, ձեր պատմություններում մարդիկ, որ հանդիպում են, մեկ էլ ասենք, կամ ինձ էլ հանդիպում են, ուզում են ինձ ասել, որ մեր մոտ զորություն կա։ Եղբայր ջան, գիտես, մեր մոտ էս վերջես էս ինչը բժշկվեց, ասենք, ոտ կաղեր, օրինակ, արդեն չի կաղում, կամ ռակեր բուժվավ, կամ բժիշկները սենց էին ասել, էտես մեր մոտ ամեն շաբաթը լինում այդ վկայությունը։ Մենք ուղղակի դա չենք հայտարարում, որտեղ դա փրկության միջոց չի։ Շատերը լսեցին բժշկությունների մասին, անգամ Քրիստոսի բոլոր գործերը կամ հենց հարության, Ղազարոսի հարությունը, բայց նրանք դա բժշկության մաս չէր լսողների համար կամ փրկության։ Ասում են, ինչու են հետևում, ձեր կարծիքով ինչու են այս բաներն անում շատ։ Բժշկություններ, հրաշքներ, նշաններ, պարզվեց, որ մի այդպես սուտ վարդապետություն կա, որ սրանք կտրվել են դրան, սուտ վարդապետություն, իրանց սովորացրել են, դուք կփրկվեք ձեր վկայության խոսքով, այս համարից են ասում։ Առաջին հարցը մենք նայում ենք, գիտենք, թե ուղղակի պատահականություն է, այո, շատերին պատահականություն է, բայց նաև վարդապետություն է նրանց դրդել, այդպես վարվել, Քրիստոսի գործը թողել եւ այդ բժշկությունները հրաշք նշաններով զբաղվել։ Ասում եմ, չէ որ գրված է, նաև իրենց հաղթեցին վիշապին գառարանով եւ իրենց վկայության խոսքով, հենց էլ ասում են, Աստված ողորմի, բժշկի շատերը անկեղծ են, ես չեմ ասում բոլորը, բայց պետք է ճշմարիտ վարդապետությունը պետք, որ սրանց ազատի այդ սրտից։ Իրանք իրանց վկայությունը, սենց իրենց վկայության խոսք, այսինքն համարում են, որ իրենք պետք է վկայեն իրենց կյանքում, ասենք, որ բժշկությունները հրաշքներ են եղել, բայց հա, քո կյանքում մի հատ երկու հատ վկայեցիր, բայց արդեն տեսնում ես, որ ինքը իր կյանքից մենակ չի խոսում, արդեն ինչ ստիծնից լսում է, առանց իմանալու, առանց հաստատելու, մի օր ինձ մեկը ասեց, ասես, գիտես, ես ինչի տղան, ինվալիդ ահել է, կաստիլով էր մանգալի, հա, ու ինչ որ մեկի իբր թե խոսալով, իրան հավատքի մղելով, ասում ես, կաստիլեր են կոմա, քցե ու մանա եկե, վազելա, վկայողն էլ մեծ մարդ էր,
Ասեց ով այդի որտեղ է ապրում, ասեց մեր գյուղում է ապրում, այսինչ շրջանում ենք մենք ապրում, հիմա ինքը տեղափոխվել է բան Նայիրի շրջան Նոր Գեղի։ Մեկ էս Նոր Գեղի հնարավոր չի ճանաչում, ում տղանը եղել, հորանոտս բան, ասեմ այ հոպար ջան կամ քերրի ջան, այդ իրանք մեր տնից ապրել են մոտավորապես մի 300-400 մետր հեռու։ Այդ խեշտը դից ինվատը գնաց է գերեզման, այդ ոնց եք ասում բժշկվելա։ Որ չես ճանաչում, գիտես թե ճիշտ է, բայց դի քանի հոգու է, վկա եւ քանի հոգի փոխանցվեն են սուտը, իբր թե սենց հրաշքա կատարվի։ Եվ մտածում եմ, որ սա վկայություն է չարին հաղթելու համար, հա, սատանային հաղթելու համար։ Ստա բժշկություն, դա բժշկություն, դա բժշկություն, բայց սա դա չի։ Ես հիմա մի քանի հատված կարդամ, ու գնանք առաջ։ Ուրեմն Եփեսացիների 6-րդ գլուխ, 6-րդ գլուխում հոգևոր զենքերի մասին է գրած, ես միայն մի զենքի մասին եմ ուզում նայել, 17-18 ասում փրկության սաղավարտն առեք և հոգու սուրը, որ Աստծո խոսքն է։ Այսինքն սատանային հաղթեցին, ինչով գարի արունով, Աստծո խոսքով, որ իրենք վկայում են, և իրենց հոգի կամանձը չսիրեցին մինչև հիմա։ Իրենց վկայության խոսքը պետք է լինի հոգու սուրը, Սուրբիկ սա է ասում։ Ուրիշի բժշկությունը ինձ համար չի կարող դառնալ սուր, որ ես սատանային հաղթեմ։ Աստծո խոսքն է հոգու սուրը, որ կարող է սատանային վախեցնել կամ պարտության մատնել։ Դե գարի արունով արդեն պարզ է։ Ես ուզում եմ մի տեղ կարդամ, դա կարճ նայենք ու առաջ գնանք, ասում է Հռոմացիների 19:11-ում ասում է, որտեւ եթե բերանով Հիսուսին տեր դամանես և սրտում հավատաս, թե Աստված հարցուն տվեց նրան, մեռելներից կապրես։ Այսինքն հաղթություն։ Ինչ է վիշապի նպատակը, որ կործանի մարդուն, բայց դա ասում է կհաղթես, կապրես, չես կործանվի։ Այսինքն սատանան պարտվեց, եթե դու ապրում ես։ Որտեղ նա նպատակը քեզ կործանելն էր, բայց դու ապրում ես, կարողանում ես հաղթել նրան և ապրել, բայց ինչով, ասում է, եթե սրտումդ հավատաս, բերանով դավանես, սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից կապրես, հետո մի քիչ մեկնում է, ավելին է մեկնում, ես այդ ամբողջը չեմ վերցրել, ասում է, որովհետև սրտով հավատում ենք արդարանալու համար, բերանով դավանում ենք փրկվելու համար։ Ասում ես սատանային հաղթելը սա է, որ մենք ազատվում ենք նրա իշխանությունից, նրա ներգործությունից, սրտով հավատում ենք Հիսուսին, այդ գարի արունը, որ թափված է, ոչ թե միայն հավատք, այլ նաև խոսք, դավանության խոսք, երկու գործողություն պետք է անի հավատացանը, սրտով հավատա, բերանով դավանի, սրտով հավատում ենք արդարանալու համար, բերանով դավանում ենք փրկվելու համար։ Եվ ինչ է կատարվում, սրտով որ հավատացիր, որտեւ բոլորս մեղավոր ենք, Պետրոսի գրքում դա գրված է, ժամանակի համար շարեցի, որ ասում է արդարը մեռավ անարդարների համար, մենք բոլորս անարդար ենք, բայց գալիս է պա, որ արդարանում ենք, ինչպես սրտով հավատում ենք Քրիստոսի արած գործին, գառան արունով, որ այդ արունը մեր մեղավորներից, անարդարներից տվեց մեղքերի թողություն, սրբեց, և մենք արդարանում ենք, արդարանում ենք, բայց արդարանալը միայն քիչ է, պետք է խոսես, դավանես, Աստծո խոսք խոսես, հոգու սուրը, որ Աստծո խոսքն է, որ Քրիստոսի մասին խոսքն է, որ ինձ համար մեռավ, ինձ համար
դատ ապարտվեց, ինձ համար թաղվեց, ինձ համար էլ հարություն առավ, Աստված նա հարություն տվեց, ասում է կարդարանաս եւ կապրես։ Ոչ թե ես վկայեմ ուրիշի ոտի բժշկությունը ու արդարանամ ու ապրեմ։ Տեսնեք սուտ վարդապետը ոնց են միլիոնավոր մարդկանց են խաբել։ Արդարանան ու ապրել է կապել են ուրիշի բժշկությունները վկայելու հետ։ Նա մասին վկայի, նա մասին վկայի, այդ էլ չես էլ իմանում, որինն է ճիշտ, որինն է սուտ, միլիոնավոր վկայություն կա։ Բայց այս հնարավոր չի ստվի, փաստ է, ավետանով գրված է, եւ մարդը ապրում է այդ արդարությունը եւ այդ փրկությունը, երբ որ արդարանում է եւ փրկվում է, էլ չի կործանվում։ Դրա համար ասում, սրտով հավատում ենք արդարանալու համար, բերանով դավանում ենք փրկվելու համար։ Եվ իհարկե քո անձը երրորդ ասում չսիրեցիր մինչև վերջ, որտեվ շատեր իրանց անձի համար շատ միջոցներին են դիմում, ես կարծում եմ մամոնան դարձել է անձը պահելու մի միջոց, դերնաս մեկը չի կարող ծառայել Աստծուն եւ մամոնային, հանուն փողենց ուխտազանցներին ի՞նչ եղավ, սքանչելիքներով ները խապեց, շատ հավատացան, նրանք ուխտը թողեցին ու սկսեցին սուտ վարդապետություններով, սուտ ուսմունքներով եկեղեցին ինչ անել, պղծել, պղծելուց հետո երկրորդ քայլ, հանել մշտընջնական զոհը եւ երրորդ քայլ, ավերմունքի պղծություն դերին, այսինքն ինձ ավերեցին էլ փրկություն չկա, որտեղ համվեց ամենօրյա զոհը, որ Հիսուս Քրիստոսն է, մշտընջնական զոհը, խափանողին հանեցին, խափանողը չէ թող, որ ները գործի, բայց եկեղեցիներից խափանողը հանեցին, ինչու էր խափանողը, որտեղ հավատքը մնում էր փրկության, բայց երբ որ խափանողը վերցվեց, էլ ինչին հավատաց, ամենօրյա զոհը մեր սրա համար է, որ ամենօրեն որպես մարդ ենթակա ենք սայթակելու, մեղանչելու, ես չեմ ասում ընտրությամբ գնանք անենք, որտեղ Աստված սա նայում է, թե ինչպես կատարվեց մեղքը, ոչ թե ընտրենք մեղանչելու կյանքը, ասենք դե կետամ խոստովանեմ, իբր թե պրծա, վերջացավ իմ մեղքը, չէ, Աստված հաշվի առում ընտրությունը, բայց ամեն օր մենք մի մեծ ողորմություն ունենք, մի մեծ պարգև ունենք, ամեն օր սայթակողները ունեն թողության միջոց, ամենօրյա զոհ, Հիսուս Քրիստոսը ամեն օր կարող է ներել եւ մեղքը թողել իր զոհով, խաչի, խաչի արյունը կարելի ասել մեզ համար այսօր թարմ է, չի չորացել, խաչի արյունը ամեն օր գործում է, ասի խաչի վրա եղած զոհի արյունը, որը Հիսուս Քրիստոսը ամեն օր գործում է, ամեն օր մարդը կարող է ստանալ մեղքերի թողություն, բայց սուտ վարդապետները այնպես են մարդու գլուխը խճճում, եղել է, ես մարդուն ասում եմ, լավ Հիսուս Քրիստոս քեզ համար ի՞նչ արե, փրկել ա, ինչով ա փրկել, ասում եմ չգիտեմ, որտեղ չի լսի, խաչի գործնած բացատրված չի, հիմա մանան շատ վկայություն կա, մարդկանց թողես հազարավոր բժշկությունների տեղ գիտեն, ասինքն որ եղել է, բայց Հիսուս Քրիստոս խաչի ծանտերակ են, եվրոպական մի երկրում այստեղից գնացած մի հավատացյալ այնպես է պատահում, որ ինքը երգում է այնտեղ, ասինքն մի խորի մեջ երգում է, շատ վաղուց դրված մի ասա ստեղծված խոր է, որ միայն հոգևոր երգեր են երգում Հիսուսի մասին, իր առած գործերի, բժշկությունների, խաչի եւ այլ եւ այլ եւ այլ, այս խորն էլ գնում է ասենք քաղաքից քաղաք, գյուղից գյուղ, անգամ կարող է ուրիշ երկիր գնա, համերգներ են ցույց տալիս եւ ասենք եղած գումարը տրամադրում են որբանոցներին ու ծերանոցներին, իրանք ոչ մի բան դե չունեն շահ, եւ երբ որ երգում են մի երգ, ասում այդքան ժամանակ ամիսներ երգում են, ոչ մեկի հետ հլը զրույցի չեմ բռնվե, ուսում մի օր մի երկեքից ասի սպասի, ես երկը դարձնեմ պատճառ, մի հատ սանց հետ խոսամ Քրիստոսի մասին,
Որտեղ իրանք հավատացան, ես հավատացան ու իրանք չեն զրուցում։ Ասեն, երբ որ ասեցի, բայց լավ երկեր չէ, Տեր Հիսուսի, ասենց ասած, մասին էր խոսում, մենք ասում եմ, մի քանի հոգի, դե մի 25-ից 30 հոգի էին, խորը մի անգամ ներկա եմ եղել իրանց համերգին։ Լավ երկե չէ, որ երկեցինք, ասում եմ, ինչի դու հավատում ես դրան։ Ասի, բա ինչ են երկեմ, ասի, էտա, դրանց էտ են երկեմ, հեքիաթա էսի, խորն է ասում ամբողջ, պարզեց մեջի միայն հավատացել, ասում եմ, ես եմ, ես եմ, որ ժամանակին, հոգևոր մի խումբ դա ստեղծել է, որպեսի պատճառտանա շատերը իբր թե հիշեն իրոջ գործերը, երկեն, երկելով հիշեն ու ապաշխարեն, բայց չկա այդպես բան, հոգևոր մարդիկ հիմքը դրել են, բայց հետո դարձելա ընդամենը հեքիաթ։ Ասեն, հեքիաթ այս, ինչ դեր հավատում ես, թե այդպես բաներ այա է, դեր ձեզ օրհնի, դրա համար մարդը պետք է կենթանի հավատք ունենա, ոչ թե ուղղակի լսած լինի։ Ուրեմն այո, այսօր հենց դա էլ է սուտ վարդապետության արդյունք, որ ինչից անթատ, ոնց ասած ես դժգոհում եմ, ասում Քրիստոսին թողած, Քրիստոսի կյանքը թողած, վկայությունները թողած, վկայում են այս ինչի բժշկության, ինչի ու շատ են էլ սուտը, հավատացեք։ Ճորոքացնում են, որ իրանց կյանքում իբր թե զորությունը ավելի երևա, բայց ասում եմ, զորությունը բժշկողինն է, բժշկվողինը չի։ Հաստատ ձեզ պահի, ուրեմն մենք պետք է հասկանանք Աստծո խոսքը, Աստծո խոսքը հասկանան էլ ճիշտ վկաներից է պետք հասկանա, ճիշտ ծառաներից, իրական Տեր ասեց, եթե արդարին ընդունեք արդարի անունով, մարգարեին ընդունեք մարգարի անունով, ոչ թե ամեն ումը ուզեք ընդունեք որպես մարգարե, որպես վարդապետ, վարդապետին ընդունես վարդապետի կոչումի մեջ, առաքյալին ընդունես առաքյալի կոչումի մեջ, ոչ թե ասեմ, եղբայր ջան, մենք լսել եմ, մենք համարում ենք դու մեր մարգարեն ես, համարելով չի, Աստված պետք է տված լինի իրան։ Մենք տեսնում ես բոլոր տեղերում սայն ասում, ես չեմ ուզում մեր մոտ ասեն, թե ասողները լինում են, ենք համ շնորհակալ ենք Աստված քեզ նից, որ մենք ես եկեղեցում ենք, ես եկեղեցում լինելը քիչ է, դու Աստծո մեջ լինի, Աստծո մեջ եղիր, ոչ թե եկեղեցում եղիր միայն, այո, Աստծո մեջ եղիր, Քրիստոսի մեջ եղիր, Սուրբ Հոգու մեջ եղիր, Աստծո ուսմունքի մեջ եղիր, Աստված ձեզ պահի, ձեզ օրհնի, աղոթք անենք, վերջացնենք։